Բարևձեզ, իմ սիրելի հետևորդ, բարի գալուստ մեր YouTube-յան ալիք, մեր համացանցային հարթակ։ Եվ այսպես, մեր հերթական հաղորդումը նվիրվում է ակոստիկոսներին և անվանական ստեղծագործություններին, և ձեր իսկ խնդրանքով, ձեր իսկ առաջարկով հնչեցվում է մի ստեղծագործություն, որը նվիրվում է բոլոր գեղեցիկ սեռի կանանց աղջիկներին, ովքեր կրում են Կարինե անունը։ Եվ այսպես, իմ հրաշք Կարինե, դու իմ սիրո խորհրդանիշ, իմ Կարինե, դու հրաշք ես, իմ սերը չունի չափանիշ, դու գերող մեծ հմայք ունես, դու վարդ ես անուշաբույր, դու վարդ ես անուշաբույր ես, իմ սերն ես իմ Կարինե, գարուն դու անհրաբույր ես, երբ Կարինես իմ կողքին չէ։ Չեմ թողնի, որ պոգեն հանկարծ, որ պարտեզը չդատարկվի, դու իմ սերն ես անգասկած, իմ ուրազն ես սիրավի, իմ Կարինե, հերի չեքնար, սիրում եմ քեզ անսահման, առաջին շողն ես գարնան, սրդիս տաղն ես առաջին։ Այսքան իմ սիրելի հետևորդ, սպասում եմ ձեր հաջորդ պատվերին, ձեր հաջորդ առաջարկին, մեկնաբանությունները միշտ եղեք ակտիվ, եղեք, օգնեցեք տարածել մեր այս գեղեցիկ փոքրիկ կոնտենտը, փոքրիկ տեսաշարը, և ես կլինեմ անչափ ձեզանից գոհ և շնորհակալ։ Ցտեսություն և ամենայն բարին։